Բարև ձեզ, ժողովուրդ։ Ձեզնից շատերը ինձ ճանաչում են, հարթիկ կան, ովքեր չեն ճանաչում, եւ վստահ եմ շատերը նաեւ այսօր մեզ նայողներից եւս չեն ճանաչում, ուստի այսօր ես ինչ չեմ ներկայացնի, կարիքը չկա, ընթացքում իմ խոսքից կհասկանան, ես ինչ եմ ասում, եւ եթե համախոհներ կգտնվեն, ապա առանց որևէ մեկի սկոչի հաջորդ հարավակին կլինեն մեր կողքը։ Ես ինչի համար եմ ասում առանց սկոչի, որովհետեւ 88 թվականից սկսած բոլոր հանրավակային գործընթացների էությունը ուսումնասիրելով մի օրինաչափություն եմ ինձ համար դուրս բերել, որ քանակը ոչինչ չի որոշում։ Եթե անհատապես յուրաքանչյուր հայ իր ներսում, իր համար որոշում չի կայացրել, չի հասկացել ինքը ինչ է ուզում, ինչ ապագա է ուզում, իր համար, իր երեխաների համար, ապա իրեն որևէ կոչով, որևէ հորդորով այստեղ չես բերի։ Ես հիշում եմ, իհարկե փոքր էի, բայց 88 թվականի շարժումը եւս հիշում եմ, եւ այդ շարժման ժամանակ բազմահազար հայեր էին դուրս եկել փողոցներ, այդ թվում լցրել էին ազատության հրապարակը, Մատենադարանի հրապարակը, հարող տարածքները, մինչև փակ շուկա, բայց նաեւ հիշում եմ կարկախոսները։ Կետ Սլավա ԿՊՍՍ, Գարբաչովի նկարներ, սովետական Հայաստանի դրոշներ, լղիմի ամենա հայկական կամ ամենա ազգային կամ ամենա թեկուս քաղաքական, այդ բառը դժվար, մեծ դժվարությամբ եմ օգտագործում, բայց քաղաքական պահանջը լղիմը Հայաստանի հետ վերամիավորելն էր։ Բայց միաժամանակ նաև հիշում եմ այդ հանրավակների ժամանակ, երբ առաջին անգամ ծածանվեց երագույն դրոշը։ Երևի շատերը ավակները հատկապես կհիշեն, երիտասարդները չգիտեմ, նույնիսկ ճանաչում են այդ մարդուն, թե չէ, թեև ազգային հերոսը, Մովսես Գորգիսյանին, ով երագույն դրոշը ծածանեց այդ համատարած կարմիր լաթերի ֆոնի վրա։ Եվ այսօր մենք նորից նույն խնդիրն ունենք, թեև երագույն դրոշը այսօր ծածանվում է մեր պետական շենքերի, հա, վրա, բայց էության մեջ դրանք կարմիր լաթեր են, որովհետև հայ ժողովուրդը այդպես էլ չգիտակցեց, որ ինքը ոչ թե 1 օր, 2 օր, 16 թվականին 94 թ 92 91 94 ներ պատերազմում, 16 թվականին էր պատերազմում, 20 թվականին էր պատերազմում, այսօր է պատերազմում, այլ առնվազն պատերազմում է վերջի 100 տարին իր ինքնիշխանության ու պետականության համար, որը ռուս-թուրք ադրբեջանական երամիասնությունը դեռևս 100 տարի առաջ մեզնից խլեցին, զավթեցին, օկուպացրին։ Եվ այսօր օկուպացված, ոչնչացված ինքնագիտակցությունը խեղված հասարակությունից մենք ակնկալում ենք քաղաքական գիտակցություն։ Մենք մի քիչ ավելին ենք ուզում, քան իրենք կարող են մեզ տալ։ Բայց միևնույն ժամանակ մեր ես խոսելով, մեր ես բացատրելով, թե անհատապես առանձին-առանձին վերցրած մեր շրջանակներում, թե հրապարակային խոսքի միջոցով հնարավորություն ենք ստեղծում, որպեսզի իրենք ի վերջո հաղորդ դառնան հայոց պետականությանը եւ չհամարեն դա մի ժամանակավոր մի բան, ինչպես 18-20 թվականներին են համարում հայ ռազմաքաղաքական էլիտան, ցավոք սրտի, որը եւս ռուսական ազդեցության ներքո էր, ռուսախոս էր, հայերեն կարելի ասել բարձ չգիտեր, եւ իրենց համար Հայաստանի Հանրապետությունը ժամանակավոր մի երևույթ էր, որը ի վերջո պետք է վերադառնար իր շրջանը զյուր, այսինքն դառնար Իրևանսկայա գուբերն։ Մենք այսօր նույն ժամանակաշրջանում ենք, թեև անցել է 100 տարի, նույն ժողովուրդն են, նույն գիտակցությունն են, նույն ապազգային տարն է մեր ներսում, եւ մեր էլիտաները ռազմաքաղաքական նույն ապազգային տարն է, նույն օտարամոլն է, եւ կարծես ոչինչ չի փոխվել, բայց մի էական սկզբունքային փոփոխություն կա, որը որ պետք է արտնասնի, պետք է իրոք ինքնությունը իմաստավորի, մարդը, հայ մարդը պետք է հասկանա ինքը ով է եւ հասկանա, թե ինքը ինչ է ուզում, հասկանա, թե ինքը ի վերջո 29800 քառակուսի մետր տարածքով ռեզերվացիայում է ուզում ապրել, թուրքական աշխարհի մեջ մխրճված, թե ուզում է ապրել ինքնիշխան անկախ Հայաստանում, որը ունի մեծ ապագա։ Եվ այդ ապագան յուրաքանչյուրինն է։ Եթե ինքը հասկանա, որ ինքը ուզում է ապրել ինքնիշխան անկախ Հայաստանում եւ չի ուզում ապրել ռեզերվացիայի մեջ, ռուս-թուրքական օկուպացիայի ներքո, անկախ իրավական կարգավիճակից, թե դա կլինի Հայաստանի Հանրապետություն, որը կունենա դրոշ և գերբ,
թե դա նույնիսկ չել ունենա, դա այստեղ էական նշանակություն չունի, որովհետև հայա պետք է գիտակցի, որ իր միակ կացվոտաձևը, կենսունակության միակ գրավականը անկախ ինքնիշխան պետականությունն է, որը ունի կենսունակ տարածք, որը ժամանակին դեռևս 20-20-րդ դարի սկզբում Վիլսոնի իրավարար վճռով որոշվել է, եւ այսօր մենք նաեւ այստեղ խոսվեց եւ բազմիցս խոսվել է եւ մեր բանախոսները եւ մեր խորհրդի անդամներն ովքեր սրա մասին բազմ հազար անգամ արդեն խոսել են, ի տարբերություն հարավային Կովկասում 18-20 թվականներին ձևավորված հանրապետությունը մենք միակն էինք, որ հավակնեցինք լինել ազատ ազգերի շարքում եւ այսպես ասած նախավորակավորման փուլ անցանք եւ հնարավորություն կունենայինք ճանաչվել անկախ ինքնիշխան պետություն ազգերի կողմից 160,000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա, սակայն ինչպես նշեցի, ոչինչ չի փոխվել եւ այն ժամանակի դասը քաղաքական էլիտան օտարամոլ էր եւ այս ժողովուրդը խորթ էր, ժողովրդին խորթ էր անկախություն ինքնիշխանությունը եւ իր ապագան ինչպես այն ժամանակ այնպես էլ հիմա չի տեսնում ինքնիշխան անկախ պետականության շրջանակներում, բայց այսօր մենք միևնույն ժամանակ պետք է գիտակցենք, որ եթե դարասկզբին մեր ախոյանները ռուս-թուրքական եւ հուսաֆատական ադրբեջան կոչված երրադաշինքը ի վերջո քաղաքական վերելքի վրա էր, որովհետեւ առաջ էին եկել գաղափարախոսություններ, ինչպիսին քեմալականն է, ինչպիսին բոլշևիկյանն է, եւ նրանք ի վերջո ժամանակի բերումով ապացուցվեց, որ նրանք ժամանակի իմաստով բավականին հզոր էր եւ կարողացան ստերկացնել իրենց տարածքներում, իրենց նախկին կայսրական Ռուսաստանի եւ Օսմանյան կայսրության տարածքում ապրող ժողովուրդների գիտակցությունը եւ ի վերջո նորից հերթական անգամ գերեվայելու ազատազրկը ստերկացնել նրանց, ապա այսօր այդ երկու կայսրություններն էլ մեռնող կայսրություններ, նրանց մայրամուտն ենք մենք այսօր տեսնում, միջդեռ հայության արևածագը արջևում է, սակայն այդ արևածագին հասնելու համար դեռ ապրել է պետք, իսկ որպեսզի ապրենք այսօր պետք է իսկապես քրկներս գլուխներս հավաքենք, պետք է հասկանանք, որ այսօր կրավորական կեցվածքով ջայլամի հոգեբանությամբ այլևս անհնար է ապրել, որովհետև պետք է հասկանանք, որ եթե հնարավորություն ունենք քաղաքական գործոն դառնալու, մեր պահանջները ձևակերպելու եւ պահանջ ներկայացնելու բոլորին աշխարհին, որ ձևակերպելու մի կարևոր միտք, որ մենք չենք ցանկանում ապրել ռեզերվացիայով, մենք ազատ ազգերի անդամ ենք եւ ազատ աշխարհի անդամ ենք եւ ուզում ենք ունենալ եւ ուզում ենք ապրել մեր բնորանում, մեր իրավական եւ քաղաքական իրավականներ եւ քաղաքականներ մեզ պատկանող տարածքի վրա, եւ մենք չենք ճանաչելու Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ի հաշիվ հայկական միջազգային ճանաչված հայկական հողերի, չենք ճանաչելու Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ի հաշիվ մեր ազգային շահերի, եւ սա երբ մենք դա ձևակերպենք որպես պահանջ եւ ամեն մեկս մեր սրտում, մեր ներսում, մեր տներում դստաց, մեր աշխատանքի վայրում մի օր ակամա կտեսնենք, որ այս հրապարակը լեվ լեցուն է, եւ այդ ժամանակ է, որ եւ քանակը եւ որակը տեղավ դրվեն մի հավասարման մեջ եւ դիսոնանս չի լինի եւ կձևավորվի այնպիսի ուժ, որի արչև այլևս որևէ այլ հակառակ ուժ դիմադրություն ցույց տալ չի կարող, եւ սա եմ ես ակնկալում մեզնից յուրաքանչյուրից, մնացածը սին է, սուտ է եւ անիրագործելի, քանի դեռ մենք սա չենք հասկացել, ուստի ես ուղղակի խնդրում եմ մեզ բոլորիս լինել համբերատար, ժամանակ տալ մեր ժողովրդին, որովհետեւ մեր ժողովուրդը եւս քաղաքականապես հասունանալու ժամանակ է ուզում, մենք եկեք թույլ տանք մեր ժողովրդին, որպեսզի նա մի քաղաքականապես հասունանա, ժամանակը ստիպելու է դա անել շատ արագ, եւ եթե այս ժամանակի մեջ այս ժողովուրդը չկարողացավ այդ կարողությունը ձեռք բերել, քաղաքականապես հասնանալի որ գործել որպես ազգ եւ ձևավորել պետություն ստեղծելու կարողություն, ապա ցավոք սրտի ստիպված են հասնելու եւս մեկ սարդարապատով, եւ այսօր մենք ցավով եմ նշում կանգնած ենք նոր սարդարապատի նախաշեմին, որտեղ մեծ արյուն ենք տալու, մեծ գին ենք վճարելու, որպեսի անենք այն, ինչ այսօր կարող ենք անել անարյուն, ուստի համբերություն մեզ բոլորիս, կամ կորով միտք, կարողություն, գիտակցություն, շնորհակալ եմ բոլորիցդ, համբերություն բոլորիս եւ ուժ եւ կամ Գեղամը խոճապա տարածում, մի հավատացեք, սա լավ է։